եք շտապում, ով խապված ջրեր, մեզ ծարավ թողած ուր եք շտապում, Սևանն է կանչում ծով կարոտը ձեր, դուք ուր եք օտար ծովերը թափվում, դարեր գաղթել ենք, հիմա էլ գաղթենք, երբ որ ծաղկել է մայր Հայաստանը, մայր լեզվի կռվում, էլ ինչով հաղթենք, երբ մեծ մաշտոցի զորքն է նոսրանում, ով է ձեր խելքը հերբից գողանում, և ուր եք չվում մայր հայրենիքից, մեզ ավարայրում մենակ եք թողնում, միթե մայր ազգը սուրբ չէ ճող կյանքից, մեր ամենօրյա կռվից եք փախչում, սուրբ ավարայրից մեր ամենօրյա, ինչից խրով եք ինձ էլ է տանջում, գետ Արարատից խրով միք մնա։